Դեկտեմբերի լույս 24-ի գիշերը ոստիկանության Կոտայքի բաժնի բյուրեղավանի բաժանմունքում հաղորդում ստացվեց, որ բյուրեղավանի բնակարաններից մեկի զգողություն է կատարվել։ Գաղտնի հափշտակել էին ոսկե շղթա։ Բաժանմունքի ծառայողների արագարձագանքման ու օպերատիվ միջոցառումների արդյունքում փաստական տվյալներ ձեռք բերվեցին, որ գողությունը կատարել է բյուրեղավանի բնակիչ 24-ամյա մի երիտասարդ։ Կասկածվողը հենց ահազանգի օրը հայտնաբերվեց, բերման ենթարկվեց ոստիկանության բյուրեղավանի բաժանմունք ու տվեց խոստովանական բացատրություն։ Նրա անձնական խուզարկության հայտնաբերվեց գողոնը, դեպքի արդիվ նախապատրաստվում են նյութեր, հանգամանքները պարզվում են։ Ծանուցում. Ենթադրյալ հանցանքի մեջ կասկածվողը կամ մեղադրվողը համարվում է անմեղ, քանի դեռ նրա մեղավորությունն ապացուցված չէ Հայաստանի Հանրապետության քրեական դատավարության օրենսգրքով սահմանված կարգով, դատարանի օրինական ուժի մեջ մտած դատավճռով։